Մեզ հետևող հարգելի քաղաքացիներ, Կենտրոնական ընտրական հանձնաժողովից շարունակվում է ուղիղ եթերով հեռարձակումները։ Ընտրական օրենսգրքի կարգավորումների համաձայն մասնակցության թվերը հանրային հեռարձակողների ուղիղ եթերով պետք է հրապարակվի։ Այժմ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամ Սիլվա Մարկոսյանը կներկայացնի մասնակցության թվերը մինչև 14:00-ի դրությամբ։ Համեցեք, տիկին Մարկոսյան։ Շնորհակալություն։ Երևան քաղաքում 849 488 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թվից քվեարկությանը մասնակցել է 283 601-ը, որը կազմում է քվեարկելու իրավունք ունեցողների 33,38 տոկոս։ Արագածոտնի մարզում 113 441 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թվից քվեարկությանը մասնակցել է 39 691-ը, որը կազմում է 34,99 տոկոսը քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թվի։ Արարատի մարզում 220 167 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 72 243-ը, որը կազմում է 32,81 տոկոս։ Արմավիրի մարզում 226 337 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 68 785-ը, որը կազմում է 30,39 տոկոս։ Գեղարքունիքի մարզում 177 854 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 57,422 22-ը, որը կազմում է քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների 32,29 տոկոսը։ Լոռու մարզում 219 301 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 74 575-ը, 34,96 տոկոս։ Կոտայքի մարզում 240 528 քվեարկելու իրավունք ունեցողներից քվեարկությանը մասնակցել է 86 481-ը, 35,95 տոկոս է կազմում։ Շիրակի մարզում 207 820 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 65 608-ը, այսինքն 31,57 տոկոս։ Սյունիքի մարզում 106 972 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 41 738, այսինքն 39,02 տոկոս։ Վայոց ձորում 44 638 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 16 878 ընտրող, այսինքն 37,81 տոկոս։ Տավուշի մարզում 103 434 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 40 204 ընտրող, այսինքն 38,87 տոկոս։ Ընդամենը 2 503 976 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 847 226 ընտրող, այսինքն 33,84 տոկոս։ Այժմ թվերը ներկայացնեմ 14:00-ի դրությամբ ըստ մարզկենտրոնների և մարզում 10 000 և ավել ընտրող ունեցող համայնքների։ Աշտարակ համայնք՝ 56 903 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 18 931 քաղաքացի, այսինքն 33,27 տոկոս։ Ապարան համայնք՝ 18 241 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 7026 ընտրող, այսինքն 38,52 տոկոս։ Թալինում 27 336 քվեարկելու իրավունք ունեցողներից քվեարկությանը մասնակցել է 10 039 քաղաքացի, այսինքն 36,72 տոկոս։ Արարատ համայնք՝ 30 524 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 25 239 քաղաքացի, որը կազմում է 31,56 տոկոս։ Մասիս համայնք 69494 քաղաքացուց քվեարկությանը մասնակցել է 23098 քաղաքացի, այսինքն 33,24%։ Վեդի համայնքի 38555 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 12921 քաղաքացի, կամ որ նույնն է 33,51%։ Արաքս համայնքի 19807 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 5399 քաղաքացի, այսինքն 27,26%։ Արմավիր համայնքի 47239 քվեարկելու իրավունք ունեցող ընտրողներից քվեարկությանը մասնակցել է 15205 քաղաքացի, 32,19%։ Բաղրամյան համայնքի 12624 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 4226 քաղաքացի, կամ 33,4%։ Մեծամոր համայնքում 55590 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 16368 քաղաքացի, կամ 29,44%։ Վաղարշապատ համայնքի 69546 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 20562 քաղաքացի, կամ 29,57%։ Փարաքար համայնքի 21250 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 6950 քաղաքացի, կամ 32,71%։ Գավառ համայնքի 42919 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 12010 քաղաքացի, կամ 27,98%։ Ճամբարակ համայնքի 11486 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 4601 քաղաքացի, կամ 40,06%։ Մարտունի համայնքի 62129 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 18657 քաղաքացի, կամ 30,03%։ Սևան համայնքի 32031 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 11627 ընտրող, կամ 36,3%։ Վարդենիս համայնքի 29289 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 10527 քաղաքացի, կամ 35,94%։ Ալավերդի համայնքի 30335 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 11510 քաղաքացի, կամ 37,94%։ Սպիտակ համայնքի 30218 քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 9591 քաղաքացի, կամ 31,74%։ Ստեփանավան համայնքի 13077 քաղաքացուց քվեարկությանը մասնակցել է 4488, կամ 34,32%։ Վանաձոր համայնքի 93791 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 31510 քաղաքացի, կամ 33,6%։ Տաշիր համայնքի 19052 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 7530 քաղաքացի, կամ 39,52%։ Աբովյան համայնքի 65878 քաղաքացուց քվեարկությանը մասնակցել է 22951 քաղաքացի, կամ 34,84%։ Հրազդան համայնքի 48041 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 18668 քաղաքացի, կամ 38,86%։ Նաիրի համայնքի 30408 քաղաքացուց քվեարկությանը մասնակցել է 10587 քաղաքացի, կամ 34,82%։ Նոր Հաճն համայնքի 27000, ներողություն, 24750 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկության մասնակցել է 8916 քաղաքացի կամ 36,02%։ Չարենցավան համայնքի 28275 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկության մասնակցել է 9755-ը կամ 34,5%-ը։ Ախուրյան համայնքի 31566 քաղաքացուց քվեարկությանը մասնակցել է 10666-ը կամ 33,79%-ը։ Անի համայնքի 15958 քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 5505-ը կամ 34,5%։ Գյումրի համայնքի 108313 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկության մասնակցել է 31253-ը կամ 28,85%-ը։ Գորիս համայնքի 22857 քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 7839 կամ 34,3%։ Կապան համայնքի քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվն է 33981, քվեարկությանը մասնակցել է 14141-ը կամ 41,61%։ Սիսիան համայնքի 24808 քվեարկության իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 9962-ը կամ 40,16%։ Եղեգնաձոր համայնքի 14931 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 4977-ը կամ 33,33%։ Բերդ համայնքի 23868 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 9431-ը կամ 39,51%։ Դիլիջան համայնքի 19449 քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 6989 կամ 35,94%-ը։ Իջևան համայնքի 35096 քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 13652-ը կամ 38,9%։ Նոյեմբերյան համայնքի 25021 քաղաքացիներից քվեարկությանը մասնակցել է 10132-ը կամ 40,49%-ը։ Այսքանը։